Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մենք քննարկում ենք տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի անդամի ընտրության հարցերը, մի անգամ էլ հիշեցնեմ, որ հիմա մենք քննարկում ենք ընդդիմության առաջարկած թեկնածուին, որովհետև 2019 թվականի սեպտեմբերին ազգային ժողովում իմ քայլը խմբակցության պատգամավորների քվեարկությամբ մենք հաստատել ենք մի կարգ, որով այդ հանձնաժողովում պետք է ընդդիմությունը քվոտա ունենալ, դա շատ լավ է։ Եվ անկախ նրանից, թե ինչ քաղաքական հայացքներ կա, թե ինչ լեքսիկոն է օգտագործվել, ես ուզում եմ ասել, որ ավելի շատ շեշտը կդնեմ մասնագիտական ու կոնկրետ թեմային վերաբերվող ասելիքի վրա, ուզում եմ ասել, որ մենք ունեցել ենք դեպքեր, երբ ընդդիմությունը առաջարկել է թեկնածու, ու ես օրինակ մեծ հաճույքով այդ թեկնածուին ընտրել եմ։ Ամենավերջին օրինակը, որ կհիշեմ, դա եղել է հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի, չէ, հաշվեքնիշ պալատի անդամ, երբ ընտրում ենք պարոն Նրանյանի, հիշում եմ, շատ կառուցողական նորմալ քննարկում գնաց։ Այս դեպքում անկեղծությամբ ասեմ, ես որպես իրավաբան Տիկին Սարգսյան ձեր գնահատականներին չեմ կարող տալ, բայց եթե դուք անգամ լինեիք քաղաքացիական պայմանագիր խմբակցության ամենամոլի երկրպագում, ես անկեղծ ասած ձեզ չէի ընտրի այդ հանձնաժողովի անդամ, որովհետև կարծում եմ, որ թեմային վերաբերվող հարցերում դուք ամբողջությամբ չեք համապատասխանում այդ հանձնաժողովի անդամ լինելուն։ Հիմա մի քիչ բովանդակային բաների մասին ասեմ, համ ձեր ասասների, համ պարոն Մամիջանյանի նախնական խոսքի, որ նշվեց օրինակ որոշ թեմաներով, որ որոշ շուկաներում որևէ բան չի փոխվել, քանի որ մեր հասարակությանը այս ապրանքային շուկաները շատ են հետաքրքրում, լինի բենզինի, գին, շաքար եւ այլն, ես մի քանի բան ամեն դեպքում ասեմ։ Ուրեմն բենզինի շուկա 2019 դանդաղ ասեմ 2019 թվականին գործել է 5 սուբյեկտ, ամենախոշորը ունեցել է 48% կշիռ. 2021 թվականին գործել է 15 սուբյեկտ, ամենախոշորը ունեցել է 30% կշիռ. Այսինքն տեղի ունեցել կենտրոնացվածության վազում։ Դիզվառելիքի շուկա 2018 թվականին գործել են 6 սուբյեկտ, 2021 թվականին 20 սուբյեկտ, 2018 թվականին ամենախոշորը ունեցել է 46%, 2021 թվականին 33%։ Շաքարավազի շուկա 2018 թվականին ամենախոշոր ընկերությունը եւ իր հետ փող կապակցված եւս մեկ ընկերություն ունեցել են շուկայի 67%, 2019 թվականին 49%։ Երկրորդ ամենախոշոր ընկերության կշիռը 15%-ից բարձրացել է 30%, մնացած ընկերությունների կշիռը 17%-ից բարձրացել է 21%։ Նաև բացի շուկաներից ընդհանրապես մրցակցության հանձնաժողովի գործողությունների մասին։ Պետական մարմինների դեմ գործեր 2017 թվականին գործ չի հարուցվել, 2018 թվականին գործ չի եղել, 2019-ից 2022 թվականների ընթացքում գումարային 14 գործա արուցվել պետական մարմինների դեմ մրցակցության պաշտպանության հանձնաժողովի կողմից։ Հակամրցակցային համաձայնություններ 2017 թվական 0 գործ, 2018 թվական 0 բացահայտում, 2019-ից 2022 թվականների ընթացքում մենք ամեն տարի ունեցել ենք հակամրցակցային բացահայտումներ։ Այսքանը զուտ դինամիկայի առումով, որ հասկանանք, թե այդ ընթացքում ինչ տեղաշարժենք ունեցել։ Հիմա ինչ վերաբերում է մենաշնորներին, որովհետև հիմնականում խոսակցությունը գնաց մենաշնորների մասին, որտեղ մարդիկ հենց լսում են մրցակցության պաշտպանության հանձնաժողով, առաջինը խոսում են մոնոպոլիաների մասին, բայց այստեղ իհարկե մենք կարող ենք ասել, դե եղել են մի քանի ընկերություններ, որևէ մեկը միակը չի եղել, բայց խոսքը իրականության մեջ է, ունկալման մեջ է, արդեն գործընկերներս խոսեցին, կարող է ֆորմալ շուկայում լինեն 3 ընկերություն,
Բայց այդ երեք ընկերությունները պատկան են նույն մարդու, չնայած գրանցված լինեն տարբեր մարդկանց անուններով։ Այս ամեն ինչի մասին բոլորը գիտեն, ու բաց իրենց, երբ որ մենք ասում ենք մենաշնոր, այստեղ խոսքը միայն շուկայի ծավալ չի, այստեղ խոսքը պարոն Բագրատյանը շատ ճիշտ նշեց, մուտքի խոչընդոտներն են, որովհետև դու այսօր կարող ես չկարողանաս մրցակցել շուկայում գերիշխող դիրք ունեցող ընկերությունների հետ, բայց քեզ որևէ մեկը արհեստական խոչընդոտ քո համար չի ստեղծի։ Այսինքն, որևէ մեկը քո համար արհեստական մաքսային գինը չի ուրճացնի, որ քո հարկը շատ լինի, որևէ մեկը չի գա սահմանի վրա ասի ապրանքդ վաճառի ինձ կամ վերցրու հետ տար կամ ուրիշ բան տեղի ունենա, որևէ մեկը այլ միջոցներով չի կարող խոչընդոտել որևէ մեկին, որևէ բիզնեսանը։ Եվ մենք ազգային ժողովում մրցակցության պաշտպանության հանձնաժողովի գործիքակազմը վերջին երկու տարիներին բավական հարստացրել ենք և միշտ խիստ հսկողության տակ ենք պահում, ու բյուջեի կատարողականի ժամանակ, թե այլ քննարկումների ժամանակ մշտապես իրենց հաշվետու ենք պահում, որ հասկանանք ինչ է տեղի ունեցել, որովհետև Հայաստանում տեղի ունեցած հեղափոխության գլխավոր նպատակներից մեկը նաև Հայաստանում նորմալ մրցակցային միջավայր ունենալու։ Սա կոմպլեքս հարցեր են, որոնք իրար հետ սերտորեն փոխկապակցված են։ Եվ ինչ վերաբերում է արդեն հայրենիքը սիրելուն մնացած քաղաքական ձևակերպումներին, որ դուք արեցիք, գիտեք, չնայած էլի գործընկերներս այդ մասին անդրադարձան, բայց ես էլ եմ այս մասին խոսել, բայց իմ կարծիքով հայրենիքը սիրելու ամենաճիշտ ու ամենաարդյունավետ ճանապարհը դա գործը սեփական տեղում ճիշտ ու բարեխիղճ կատարելն է։ Ու եթե մեզ մոտ ժամանակին թե մրցակցության պաշտպանության հանձնաժողովը, թե դատարանները, թե կրթությունը, բոլոր ինստիտուտները, եթե իրենց գործը անեին բարեխիղճ, արդյունավետ ու ճիշտ, մենք այսօր կարիք չենք ունենա, միգուցե, ձեր ասած արցունքոտ աչքերով որոշ իրականություններին նայելու համար, որովհետև եթե ձեզ թվում է, թե ձեր սիրտը որոշ բաներից ցավում է, իսկ մենք փառավորվում ենք, որ տեսնում ենք ինչ-որ խնդիրներ ունենք, ձեզ պիտի մոլորես, ձեզ պիտի հիասթափեսնեմ, որ դա ամենևին այդպես չի։ Եթե որևէ մեկը մտածում է, որ ինքը իր հայրենիքի մասին ավելի շատ է մտածում միայն նրա համար, որ ինքը այդ մասին ավելի շատ է խոսում, ես կարող եմ հակառակը ասել, եթե այն էներգիան, որը ծախսվում է ատելություն, մաղց, ապատեղեկատվություն տարածելու վրա, ամենից սևացնելու վրա, եթե էներգիայի կեսի կեսը ուղղվեր գոնե մի հատ օգտակար գործ կատարելուն, այսօր կարող ենք շատ ավելի լավ վիճակի մեջ հայտնվենք։ Այնպես որ այս թեմաներով կարելի անվերջ խոսել, ես վերջում մի բան ասեմ, ուրեմն 3 ժամ առաջին օրը հետ գալիս էի աշխատանքի առավոտյան, ազգային ժողովի շենքի դիմաց Դեմիրճյան փողոցի վրա նկատած կրնեք, մի հատ մանկապարտեզ կա, այդ մանկապարտեզի վերևը մի հատ սեփական տուն է, մի հատ տատիկ էր։ Ես սա, որ ասում, լրիվ իրականությանը համապատասխանող բան եմ ասում, կարող ենք իրար հետ գնալ այդ տատիկին էլ տեսնենք, որ անցնում էին, ասես, տղա ջան, մի ոպե կանգնես, կանգնեցի, ասեց, ես խնդրում եմ, դու գնա այդ ձեր ժողովում, ասա, ես ինչ եք դուք անում, ես ինչ եք դուք խոսում, մի հատ ուշքի եկեք, ջուլիկ տատիկը ձեզ փոխանցում է, որ մի հատ սթափեք, նայեք իրականությանը ու մտածեք խոսելուց առաջ, ես ջուլիկ տատիկի խոսքերը խոստացել եմ, որ կփոխանցեմ ու փոխանցում եմ ու խնդրում եմ, որ թեմաները իրար չխառնենք, եթե խոսում ենք տնտեսության մասին, այդ էմոցիոնալ ու լիրիկական խոսակցությունները եկեք թողենք մի կողմ ու փորձենք նաև մեկս մյուսի նկատմամբ հարգանքով խոսել, որովհետև մեկ-մեկ ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ ոնց որ հայերեն այդ բառը չի գիտեմ, ոնց որ մեզ մեծահոգության դրսևորում մատուցեք, որ եկել եք այստեղ մեզ այդ ինչ-որ թեմայով փորձում եք աշխատել կամ բանավիճել, այդպես չի կարող լինել։ Մնացածը հույս ունեմ, որ այս թեմաների մասին նաև բյուջեի քննարկման ժամանակ ու հետո հարց ու պատասխանի ժամանակ էլ առիթ կլինենք խոսելու, իսկ ես Տիկին Սարգսյան կրկին անգամ խնդրեմ, որտեղ դուք ձեր ելույթում բավականին հետաքրքիր մտքեր արտահայտեցիք, օրինակ նույն թվային ոլորտի հետ կապված, եթե չընտրվեք, ես ձեզ կարող եմ խորհուրդ տալ այդ ձեր մտքերը
փոխանցեք ընդդիմության գործընկերներին, կարող են օրենս դրական նախաձեռնություն կազմել, հանդես մենք մեծ սիրով կքննարկենք, որտեղ այդ իրոք հետաքրքիր գաղափարներ կա, շնորհակալություն։